Թեմայի շուրջ զրուցելու ենք ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Սարգիս Խանդանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խանդանյան, շնորհակալ եմ հրավերի ընդունելու համար։ Եվ փաստորեն ընդդիմությունը ձեզ հորդորում է հետաձգել հարաքվեն, արտակարգ իրավիճակ մտցնել, դրություն մտցնել։ Մենք տեսանք ձեր կուսակիցը համենայնպես կեսօրին ասում էր, որ դեռ ոչինչ չեն բացառում, բայց դեռ հստակ որոշումը չունեն։ Արդեն երեկո է, ինչ որ մի բան պարզել է կուսակցության ներսում այս հարցի շուրջ։ Այս պահին դեռևս որոշում չկա արտակարգ դրություն մտցնելու եւ ինչպես միտում էր ասում հանրակայան հետաձգելու մասին, եւ դրա անհրաժեշտությունը կարծում եմ դեռ չկա, որովհետեւ իրավիճակը վերահսկելի է եւ անմիջական կառավարությունը անմիջական վերահսկողության տակ է պահում իրավիճակը, եւ կարծում եմ պետք չէ այսպես շտապել նման որոշումներ կայացնելուց, կարտերի դրությունը մտցնելու, եթե կարծում դա ծայրահեղ է, երբ որ իսկապես կա դրա անհրաժեշտություն, իսկապես պետք է նման խիստ միջոցառումներ իրականացվեն։ Իսկ մեր ընդդիմադիր գործընկերներին խորհուրդ, ես չեմ կասկածում նրանց անկեղծությունը հանրային առողջության իրենց մտահոգությունները հայտնելուց, բայց խորհուրդտայի խոճապի չմատնվել եւ խոճապի չտարածել, կարծում եմ կառավարությունը անում է այն ամենը, որպեսզի հանրային առողջությունը, մեր քաղաքացիների առողջությունը ապահովված լինի, եւ մեզ համար դա առաջնային կարևորագույն խնդիրն է։ Բայց այնպես քարոզարշավը դադարեցվել է, ինչ որ կա, քարոզարշավը չի դադարեցվել, քարոզարշավի այս պահին որոշակի դադար է վերցվել այս ֆիզիկական միջոցառումներ իրականացնելուց, հանրահավաքներ եւ քաղաքացիների հետ ինչ որ համայնքային հանդիպումներ եւ այլն, բայց մենք շարունակում ենք օգտագործել այն բոլոր հնարավորությունները, որը քարոզարշավը ընթացքում հնարավոր է օգտագործել, օգտագործելով լրատվամիջոցների արտակները, սոցիալական ցանցերը, եւ կարծում եմ այսպես ֆիզիկական շփումներից եւ հանրահավաքային միջոցառումներից միաժամանակ դադար է վերցրվել, եւ մենք հետեւում ենք իրավիճակին, ըստ այդմ կորոշենք ինչպես է։ Պարոն Խանդանյան, այսօր մենք իմացանք, որ եւս 2 դեպք հաստատվեց կորոնավիրուսի, եւ երկրի վարչապետը եւ առողջապահության նախարարը հորդորում են միջոցառումներ չկազմակերպել, զգույշ լինել ավելի շփումներում, հա, սահմանափակել, այսպես ասած, շրջանակը մարդկանց հետ շփվելու։ Եթե չի հետաձգվում հարաքվեն, մտա վախություն, մտա հոգություն չունեք, որ անգամ այն մարդիկ, ովքեր ձեզ աջակցում են, ապրիլի 5-ին, եթե այս իրավիճակը պահպանվի կամ ավելի վատթարանա, պարզապես մարդիկ վախենան գնալ ընտրատեղամասեր, եւ թեպետ եւ այոյի կողմնակիցները լինեն, դուք չկարողանաք անհրաժեշտ քանակությամբ այո հավաքել։ Դրա այդ որոշումը կայացնելու եւ ձեր հարցին պատասխանելու համար մենք պետք է հասկանանք, թե ինչպեսի դինամիկա ունի իրավիճակը։ Եթե հաջորդող օրերին իրավիճակը սրվի, ես հույս ունեմ, որ այդպես չի լինի, գուցե անհրաժեշտ լինի նման որոշումներ կայացնել։ Եթե իրավիճակը գնալով լավանա եւ մենք չունենանք նոր դեպքեր վարակվածների, ապա կարծում եմ նման որոշման անհրաժեշտություն չի լինի։ Այնուամենայնիվ այն բոլոր որոշումները, որոնք կայացվելու են, ելնելու են մարդկանց առողջությունը պահպանելու սկզբունքից, եւ որոշումների մասին անմիջապես հանրությունը եւ դուք տեղեկացնենք։ Տեսեք, երկրի ղեկավարությունը խոսում է սոցիալական պատասխանատվության մասին, եւ այսօր էլ եւ նախարարը եւ վարչապետը այդ մասին շեշտեց, հա, սոցիալական պատասխանատվությունը, մարդիկ պետք է իրեն կազմակերպեն, չեղարկեն իրենց միջոցառումները, բայց միևնույն ժամանակ ընդդիմության կողմից հարց է հնչում հենց դες, երբ երկրի ղեկավարությունը ինքն է մասնակցում այդ միջոցառումներին, երբ երկրի ղեկավարությունը օրեր առաջ դեռ հումոր էր այս ամենի շուրջ անում, այդքան լուրջ վերաբերմունքը հասարակությունը չէր տեսնում ղեկավարության կողմից, ինչպես եք պահանջում այդ ժողովրդից սոցիալական պատասխանատվություն։ Ես կարծում եմ այն պահից սկսած, երբ որ անհրաժեշտություն եղավ իրավիճակը փոխելու եւ իրավիճակին համապատասխան գործողություններ ծավալելու, երկրի ղեկավարությունը եւ կառավարող քաղաքական ուժը նման քայլերի գնաց, խոսքը այսօրվա մասին է, այսօր ունենք մենք ավելյալ 2 դեպք, շրջանակը մեծացել է վարակվածների, այն մարդկանց, ում փոխանցվել է վիրուսը, եւ այս պահից սկսած մենք որոշակի դադար ենք վերցրել։ Եվ նշանդրեքն էլ նոր չէր էլի, այդ մարդը եկել էր ավելի շուտ, եւ իսկապես խոսքը սոցիալական պատասխանատվության մասն է, եւ ես հույս ունեմ, որ մյուս քաղաքացիները իսկապես կունենան այդ անհատական մոտեցումը այս խնդրին, եւ երբ որ ունենան սիմպտոմներ,
կինքնամեկուսանան եւ այդ մասին անպայման կհայտնեն առողջապահական ուրեմն բժշկական հաստատություններին եւ այն բոլոր մարմիններին, որոնց խորհուրդ է տալիս դիմել առողջապահության նախարարությանը, իսկ մենք կշարունակենք հետեւել իրավիճակին։ Այդուհանդերձ դուք ունեք մեկ այլ սցենարի, եթե մարդիկ ի վերջո չունենային այդ սոցիալական պատասխանատվությունը եւ ինչպես մենք հասկացանք, նույնիսկ խափեն իրենց առողջության մասին, ճիշտ տեղեկություն չտրամադրեն, կա ինչ-որ մեխանիզմ, որով փորձելու եք վերահսկել, որովհետև հիմա կարծես թե մարդկանց մոտ նաև այդ հարցն է անհանգստության պատճառ դառնում, ինչու ենք մենք վստահում մեկ ուրիշին ազնիվ լինելու մեջ, եթե դա պետության կողմից որևիցե ձև չի ավելի լավ վերահսկվում։ Դե բե մեխանիզմը մեկն է, ուսումնասիրել այն անձան շրջանակը, որոնք շփվել են մարդկանց հետ, որոնց մոտ արդեն հաստատված դեպք, հաստատված է վիրուսի առկայությունը, եւ նաեւ այն մարդիկ, որոնք եկել են այն երկրներից, որտեղ սուր է իրավիճակը, Իրանից, Իտալիայից եւ մյուս երկրներից, այդ երկրների քաղաքացիների նկատմամբ կա ուրեմն վերահսկողություն եւ այդ քաղաքացիների պարբերաբար կապվում են իրենց առողջական վիճակի մասին են տեղեկանում։ Զուտերեկությունը հեռախոսի միջոցով է, բայց նաև այս եւ նաև են մարդիկ, որոնք անհրաժեշտություն կա այդ շրջանակին մեկուսացնել, մեկուսացվել են, պետությունը ստանձնել այդ պարտավորությունը մեկուսացնել այդ անձանց։ Այս պայմաններում, 8 դեպքի պայմաններում, կարծում եմ, սա լավագույն հնարավորն է, ինչ որ արվում է, եթե վիճակը սրանա, բայց հուսում եմ, որ այդպես չի լինի, գուցե պետությունը լրացուցիչ միջոցներ ցարքա։ Այս պատրաստությամբ դեռ միայն ուսումնական հաստատություններն են փակվում մեկ շաբաթով, ազգային ժողովի խոսնակը նախագահ Արարատ Միրզոյանը հայտարարեց, որ on-line ռեժիմով աշխատել, եթե հնարավոր է, կա ինչ-որ առաջիկայում ծրագրեր պետական այլ կառույցներ եւս on-line ռեժիմի անցկացնելու։ Այս պահին այդպեսի տեղեկատվություն չունեմ, ես գիտեմ, որ մենք հնարավորության դեպքում արդենս պետք է աշխատենք, նաև այսօր դես առողջապահության նախարարությունը խորհուրդ է տալիս բոլոր գործատուներին, մասնավոր հատվածի գործատուներին հնարավորության դեպքում իրենց աշխատակիցներին հնարավորություն տալ աշխատել առցանց եւ հնարավորինս փակ տարածքում շփումները փոքրացնել եւ մինիմումի հասցնել։ Եվ վերջում կարճ, եթե կարող եք ասել, կուսակցության ներսում հիմա քննարկումներ գնում են, կա ինչ-որ քննարկման ռեժիմով աշխատանք այսպես։ Ուսակցության ներսում անընդհատ քննարկումներ գնում են ցանկացած իրավիճակում, նաև այս իրավիճակում, բայց նաև մենք քննարկում ենք հանրակրթեի քարոզարշավի հետագա քայլերը եւ արդեն կախված իրավիճակից մենք սկսենք աշխատել նաև այդ ուղղությամբ։ Շնորհակալ եմ զրույցի համար, ես հիշեցնեմ, զրուցում էի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Սարգիս Խանդանյանի հետ։